Now sort the articles of clothing into two groups. Հիմա տեսակավորեք պարագաները հագուստի երկու խմբում into two groups. Clothes you wear above the belt. Հագուստ, որ դուք կրում եք above the belt, գոտուց վեր. Clothes you wear below the belt. Հագուստ, որ կրում եք գոտուց ցած. Shirt, վերնաշապիկ. Tie, փողկապ. Hat, գլխարկ. Suit, կոստյում. Jacket, սա էլ կոստյումի տեսակ է. Blouse, կանացի, վերնազգեստ. Կանացի blouse կամ վերնաշապիկ. Scarf, շարֆ. Sweater, sweater, pullover, pullover, սրանք գործված բաներ են, վերնազգեստներ են. Gloves, ձեռնոցներ. Mitten, բրդյա ձեռնոցներ. Cap, կեպի տիպի գլխարկ. Skirt, կիսաշրջազգեստ. Trousers, տաբատ. Jeans, ջինսի կտորից կարված տաբատ. Stocking, կանացի գուլպաներ. Shorts, կարճ տաբատ. Sock, գուլպա. Boots, ձմեռային կոշիկներ. Shoes, կոշիկներ.